Սանկտ Պետերբուրգում կայացել է ԱՊՀ ոչպաշտոնական գագաթաժողովը, դրա բացմանը Ռուսաստանի նախագահ հայտարարել է, որ կազմակերպության անդամ որոշ պետությունների միջև տարաձայնությունները պահպանվում են, մենք սակայն փորձում ենք դրանք հաղթահարել սեփական ուժերով, միմյանց ընկերական աջակցություն և միջնորդական օգնություն ցուցաբերելով, հայտարարել է Վլադիմիր Պուտինը։ Լաչինի Միջանցքի շուրջ սրացումը բարդացնում է Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի կնքման աշխատանքներն, այսօր 10-ին տված հարցազրույցում ասել է Ռուսաստանի փոխարտգործնախարար Միխայիլ Գալուզինը, նրա խոսքով Մոսկվայում ակնկալում են, որ Երևանն ու Բաքուն կարողանան շուտափույթ կերպով վերսկսել խաղաղ պայմանագրի շուրջ բանակցությունները։ Դրա հետ մեկտեղ ըստ Ռուսաստանի փոխարտգործնախարարի համաձայնության ձեռքբերման ժամկետն այնքան էլ կարևոր չէ։ Որոշ երկրներ հանդես են գալիս ադրբեջանա-հայկական խնդրին վերաբերող կողմնակալ հայտարարություններով։ Սիրիայի հետ սահման կատարած այցի ընթացքում կիրակի օրը նման հայտարարությամբ է հանդես եկել Թուրքիայի պաշտպանության նախարար Հուլուսի Ակարը։ Մենք, սակայն, Ղարաբաղյան հակամարտության լուծման առաքելությունը ստանձնած պետությունների և միջազգային կազմակերպությունների ձայնը չէինք լսում այն 30 տարիների ընթացքում, երբ շարունակվում էր այդ կոնֆլիկտը, հայտարարել է Թուրքիայի պաշտպանության նախարարը։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունն այսօր տեղեկացրել է, որ լուսադեմին երկրի հակաօդային պաշտպանության ուժերը ոչնչացրել են Ուկրաինայի հետ սահմանից շուրջ 500 կիլոմետր հեռավորության վրա գտնվող Սարատովի մարզի Էնգելս քաղաքի ռազմական օդանավակայանը գրոհել փորձող անօթաչու թռչող սարքը։ Ոչնչացված դրոնի բեկորներից 3 մարդ է զոհվել, հաղորդում է Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը։ Իրանում ծավալված անկարգությունների ընթացքում Մեծ Բրիտանիայի քաղաքացիների ձերբակալությունները վկայում են այն ապակառուցողական դերակատարության մասին, որ ստանձնել է Լոնդոնն, այսօր Թեհրանում կայացած ամեն շաբաթյա մամուլի ասուլիսի ժամանակ հայտարարել է Իսլամական Հանրապետության արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Նասեր Քանանին։ Կիրակի օրը Իրանի ամենաազդեցիկ ուժային կառույցը Իսլամական Հեղափոխության պահապանների կորպուսը տեղեկացրել էր բողոքի ակցիաների ժամանակ ձերբակալված Մեծ Բրիտանիայի 7 քաղաքացիների մասին, որոնցից մի քանիսը նաև Իրանի քաղաքացիություն ունեն։ Այդ մարդկանց դերակատարությունն ապակառուցողական էր և ուղղված էր անկարգությունների հրահրման, նշված է կորպուսի հայտարարության մեջ։ Հյուսիսային Կորեան այսօր առավոտյան անօթաչու թռչող սարքերը արձակել հարավի ուղությամբ։ Ռոյտերսի տեղեկություններով Փենյանի կողմից արձակված դրոնները հատել են կորեական թերակղզում գտնվող ապառազմականացված գոտին, մուտք գործելով հարավային Կորեայի օթային տարածք։ Ներխուժման պատճառով հարավկորեական բանակը նախազգուշական կրակոցներ է արձակել, ինչպես նաև օթե բարձրացրել մի շարք ռազմական օթանավեր և ուղաթիռներ։ Գործողությանը մասնակցող ռազմական օթանավերից մեկը վթարի է ենթարկվել, անձնակազմի անդամները վիրավորվել են։ Բացի այդ, հարավկորեական բանակը հրահանգել է դադարեցնել Սեուլի մերձակայքում գտնվող երկու խոշորագույն Ինչոն և Գիմպո միջազգային օդանավակայանների աշխատանքը։ Տեղական մամուլի տեղեկություններով, չնայած գործադրված ջանքերին, հյուսիսկորեական դրոններից մեկը կարճ ժամանակով կարողացել է թռիչք իրականացնել մայրաքաղաք Սեուլի վրայով։ Հարավային Կորեայի իշխանությունները Փենյանի գործողությունները սադրանք են որակել։